Ուկրաինայի նախագահը զգում է, շատ քիչ է մնացել, որ իր խոսքով օկուպացված Ղրիմը եւ մյուս կորսված տարածքները վերադառնան Ուկրաինային։ Բայց դրա համար Զելենսկին հորդորել է ուկրաինացիներին զինվել համբերությամբ ու մի փոքր էլ դիմանալ դժոխային պատերազմին։ Ղրիմի օկուպացիային շատ քիչ է մնացել, Ուկրաինան վերադառնում է, հանուն Ուկրաինայի հաղթանակի դեռ պետք է պայքարել, դեռ պետք է համբերել ու դիմանալ։ Ուկրաինացիները կարող են հպարտանալ իրենց երկրով եւ իրենց հերոսներով։ Զելենսկին ասում է, ռուսական զորքը պատրաստվում է նոր, ավելի դաժան գրոհների։ Դեռ մեկ ամիս առաջ էին բազմաթիվ փորձագետներ, վերլուծաբաններ պնդում, որ ռուսական զորքը, երբ ավարտի գործերը Ուկրաինայի արևելքում Դոնբասում, պատրաստվում է խորանալ հարավային սահմաններ դեպի Օդեսա։ Վարկած կա, որ հենց դա է պատճառը, որ Կիևը թունավոր նյութեր է սկսել կիրառել ռուս զինվորների դեմ, ինչը հակասում է պատերազմի կանոններին։ Դաշնության պաշտպանության նախարարությունը հաստատում է, կրկնակի փորձաքննությունը ցույց է տվել, որ ուկրաինացիները բոտուլինատոքսին թունավոր նյութ են կիրառել ռուս զինվորների դեմ։ Դոնբասում եւ այլ մարզերում ռազմական պարտությունների ֆոնին Զելենսկիի ռեժիմը թույլ է տվել իր զինվորներին քիմիական նյութեր կիրառել ռուս զինծառայողների եւ բնակիչների նկատմամբ։ Զապորոժիեի մարզի Վասիլևկա գյուղի տարածքում առաջադրանքներ կատարած ռուս զինծառայողները ծանր թունավորման նախանշաններով տեղափոխվել են զինվորական հոսպիտալ։ Իդեպ Զապորոժիայում շարունակվում են ատոմակայանի շուրջ ծանր մարտերը։ Միջազգային հանրության կոչերը ոչ մի ազդեցություն չեն թողել։ Ատոմակայանը նույն ինտենսիվությամբ հարձակման է ենթարկվում։ Զապորոժիայի իշխանությունները պնդում են, որ Ուկրաինան արևմտյան հեռահար զենքով հարվածել է ատոմակայանի էլեկտրակայանին։ Արկերը պայթել են կայանի վարչական շենքերից մեկի անմիջական հարևանությամբ։ Գնդակոծությունից վնասվել է Կախովսկայա ենթակայանի բարձրավոլտ գիծը, անձնակազմը ստիպված է եղել կրճատել երկու էներգաբլոկի հզորությունը։ Լարվածության պիկին հասած պատերազմի կրակը ավելի է բորբոքել Միացյալ Նահանգների նախագահը։ Բայդենը մոտ $800 միլիոն նոր ռազմական օգնություն է պատրաստվում ուղարկել Ուկրաինա։ Հրամանագիրը արդեն ստորագրել է նախագահը։ 79-ամյա Բայդենը նաև հեռախոսով խոսել է եվրոպացի գործընկերների հետ մի քանի ժամ քննարկել ատոմակայանի շուրջ գերլարված իրավիճակը։ Հին աշխարհամասի առաջնորդները խիստ անհանգստացած են, Եվրոպայի ամենամեծ ատոմակայանը ցանկացած պահի կարող է փորձանք դառնալ։ Նրանք նաև կոչ են արել ատոմային էներգիայի միջազգային գործակալությանը ՄԱԳԱՏԵ-ին անհապաղ այց կատարել Զապորոժիե, ինչին կողմ է Ռուսաստանը։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։